Ազատության եթերում լրատվական թողարկումն է, բարի օր։ Զինված հարձակմանը ենթարկվել Վճռաբեկ դատարանի նախկին նախագահ Արման Մկրտումյանը 3:22-ի սահմաններում Կոտայքի մարզի Ձորախպյուր գյուղում Մկրտումյանի առանձնատան տարածք են մուտք գործել դիմակավորված ու զինված 3 անձ, ըստ քնչական կոմիտեի տանտերերի դիմադրությամբ հարձակվողներից մեկը վնասազերծվել է, մյուս երկուսը ինքնաձիգից անկանոն կրակոցներ արձակելով դիմել են փախուստի։ Դեպքի պահին տանն են եղել Արման Մկրտումյանը և նրա ընտանիքի անդամները։ Վճռաբեկ դատարանի նախկին նախագահը հրազենային վնասվածքով շտապօգնության մեքենայով տեղափոխվել է Էրեբունի բժշկական կենտրոն, վերքերը մշակվել են։ Մկրտումյանը հրաժարվել է հոսպիտալացվել, հարուցվել է քրեական գործ, մեկ անձ ձերբակալվել է, արգրավել են առանձնատան անվտանգության տեսախցիկների տեսագրությունները։ Ոստիկանությունը ևս հաղորդագրություն է տարածել միջադեպը որակելով ավազակային հարձակում, հայտնի է, որ Արման Մկրտումյանը որդու 30-ամյա Գորի հետ է դիմադրություն ցույց տվել, որդու անբանփ հաշվառված Վալտեր մոդելի գազային ատրճանակով։ Իրավապահները նշում են ձերբակալվածի անունը՝ Գյումրու բնակիչ 42-ամյա Հ. Ռիժենկո։ Առայժմ չի հաղորդվում, արդյոք հարձակման նպատակը եղել է գողությունը, թե Վճռաբեկ դատարանի պաշտոնաթող նախագահի նկատմամբ հաշվեհարդարը։ Նախնական տվյալներով 2018 թվականի օգոստոսի 28-ի ուշերեկոյան ժամը 10-ի սահմաններում 3 դիմակավորված և զինված անձ մուտք է գործել Ձորախպյուրում գտնվող Վճռաբեկ դատարանի նախկին նախագահ Արման Մկրտումյանի առանձնատան տարածք։ Նրանց տանտերերը նկատել են տեսախցիկների միջոցով, դուրս են եկել բակ և հաջողվել է վնասազերծել Ապորինի մասնավոր տարածքում ներխուժած անձանցից մեկին։ Մյուս երկուսը կրակոցներ արձակելով դիմել են փախուստի։ Վնասազերծված անձը ձերբակալվել է, դեպքի հասիվ հարուցվել է քրեական գործ քրեական օրենսդրի 175-րդ և 235-րդ հոդվածի հատկանիշներով։ Կատարված զննությամբ արգրավել, հայտնաբերվել և արգրավել են պարտություններ ինքնաձիգ ռիսկավորված փախուստի և նախնական տվյալներով տվյալ ինքնաձիգը պատկանել այդ վնասազերծված 3 անձին։ Իսկ վնասազերծված անձի ինքնությունը պարզ է։ Այո, պարզ է։ 73 թիվ ծնված է, բայց դուք գիտեք, որ մենք կլինականացնող տվյալները չենք հրապարակում։ Իսկ ինքը տեղի բնակիչ է։ Ոչ, մեկ այլ մարզի բնակիչ է։ Այլ մարզի բնակիչ է։ Այո։ Իսկ վնասազերծվածը դատվածություն ունեցել է։ Վնասազերծվածի վրա նույնպես կան վնասվածքներ, աստիճանը պարզվում է, նշանակել է դատաբժշկական փորձարկանություն, ասեն, որ միջադեպի հետևանքով վնասվածքի ստացել նաև պարոն Մկրտումյանը, և վնասվածքի բնույթն ու ծանրության աստիճանը պարզելու համար նշանակել է դատաբժշկական փորձարկանություն, բայց իրականացող մարմինը տեղեկացել է, որ նա հոսպիտալացվելու անհրաժեշտություն չունի։ Եվ ձեռնարկվում են անհրաժեշտ բոլոր միջոցառումները մյուս անձանց հայտնաբերելու և դեպքի բոլոր հանգամանքները պարզելու ուղղությամբ։ 45 տարեկան տղամարդ է, այդ պահին կատարվում են մի շարք այլ քննչական և օպերատիվ օրնողական միջոցառումներ, ավելի ուշ գուցե հնարավոր լինի նոր մանրամասն հրապարակել։ Ոստիկանությունը հայտնում է վնասազերծված անձի ինքնությունը Գյումրու բնակիչ Հ. Ռիժենկո։ Արման Մկրտումյանը Վճռաբեկ դատարանի նախագահի պաշտոնում նշանակվել էր Սերժ Սարգսյանի հրամանագրով 2008 թվականին։ Նա հրաժարական տվեց 2 ամիս առաջ, հունիսին, Թավշյա հեղափոխությունից հետո, հայտարարելով, թե ժամանակի հրամայականն է հնարավորություն ընձեռել փորձառու երիտասարդներին դրսևորելու իրենց գիտելիքները, ուժը, եռանդը։ Պաշտոնավարման 10 տարիներին Մկրտումյանը խիստ քննադատության էր ենթարկվում փաստաբանների, իրավապաշտպանների կողմից, պարբերաբար հնչում էին նրա հրաժարականի պահանջներ։ Երեք հերթական հարցազրույցով է հանդես եկել Ռոբերտ Քոչարյանը, այս անգամ ռուսական ՆՏՎ-ին պատմելով, որ քաղաքական հաշվեհարդարի է ենթարկվում 10 տարի առաջ պարտված ուժերը հիմա իրենից վրեժ են լուծում։ Մարտի 1-ի գործով Մեղադրյալ Քոչարյանը առաջին անգամ խոսել է հեղափոխության պատճառներից, ցլակն ուղղելով դեպի երբեմնի դաշնակից Սերժ Սարգսյանը, բաց տեքստով քննադատելով Սարգսյանի որոշումը իշխանությունը պահել ձեռքում հիմա էլ որպես վարչապետ։ Вы можете сейчас проанализировать, почему произошли? Կարող եք վերլուծել, թե ինչու տեղի ունեցավ այդ մայիսյան հեղափոխությունը, ինչու հենց այս տարի։ Դա երրորդ նախագահ Սերժ Սարգսյանի սխալների հետևանքն է։ Նկատի ունեմ չափերն անցնող կոռուպցիան կամ, ասենք, նրա ցանկությունը երկու նախագահական ընտրություններից հետո դառնալ վարչապետ։ Вы анализировали, почему произошли эти события? Да, конечно.
проанализировал и Վերլուծել եմ։ Կարծում եմ նա չպետք է սահմանադրական փոփոխություններ կատարեր։ Ես ժամանակին հանդես եմ եկել այդ փոփոխությունների քննադատությամբ։ Եվ իհարկե նա չպետք է փորձեր իշխանությունը պահել իր ձեռքում մեկ աթոռից նստելով մյուսին։ Предпринимать попыток сохранить власть, пересев кресло. Вы собираетесь со своей Դուք կուսակցությունով եք ուզում վերադառնալ քաղաքականություն, թե դա կոալիցիա է լինելու։ Вопрос достаточно открытым. Հարցը դեռ բաց է, բայց ես հասկանում եմ, որ կարող եմ դառնալ բավականին լուրջ կոնսոլիդացիոն կենտրոն այն մարդկանց համար, ովքեր տեսնում են այժմ առկա խնդիրները։ Դուք նոր վարչապետական նկարտումներ ունեք։ Չեմ ուզում խոսել այդ նկարտումների մասին, չեմ ուզում խոսել ապագայի մասին, բայց ինչու՞ի վերջո որոշեցի վերադառնալ քաղաքականություն, որովհետև անհանգստության բազմաթիվ պատճառներ եմ տեսնում, ես կողքից չեմ նայելու դրան։ Ես այդ քայլին չէի գնա, եթե այդ անհանգստությունն ինձ չուղեր քաղաքականություն։ Я бы этого не сделал, если бы просто это беспокойство не выталкивало меня в политику. Եվ առաջին արձագանքը հանրապետականից Սերժ Սարգսյանին անփոխարինելի կուսակցապետ առաջնորդ ու հայր համարող ՀՀԿ-ում հիմա Ռոբերտ Քոչարյանի հետ համագործակցությանն են պատրաստվում եւ երկրորդ նախագահի երեկվա խոսքերը, թե Սերժ Սարգսյանը փորձում էր աթոռից աթոռ տեղափոխելով պահպանել իշխանությունը, Էդուարդ Շարմազանովին չեն մտահոգել։ Պարոն երկրորդ նախագահի գնահատականները սահմանական բարեփոխումների վերաբերյալ մեզ համար նորություն չեն։ Սահմանական բարեփոխումները եւ նախորդային եւ այդ ընթացքում եղել են քաղաքական գործիչներ, պաշտոնաթող նախագահներ, քաղաքական կուսակցություններ, ովքեր դեմ են արտահայտվել, եղել են քաղաքական ուժեր, ովքեր կողմ են արտահայտվել, եղել է հրապարակային խարոշչություն, կողմ եւ դեմ։ Մենք մեր գնահատականներն ենք հնչեցրել։ Սահմանական բարեփոխումներին դեմ արտահայտվողները, այդու նաեւ Ռոբերտ Քոչյանն իր գնահատականն է հնչեցրել։ Եվ մեզ համար դա նորություն չէ։ Ես կարող եմ միայն վերահաստատել իմ կարծիքը եւ մեր կուսակցության կարծիքը։ Սահմանական բարեփոխումները եւ պարլամենտական համակարգի անցնելու անհրաժեշտությունը կար։ Գտնում եմ, որ դա շատ դրական քայլ է Հայաստանի ժողովրդավարության, ինչու՞ չէ նաեւ ազգային անվտանգության ամրապնդման ուղղությամբ եւ կարծեմ, որ ժամանակը ցույց կտա, որ պարլամենտական համակարգին ամբողջական անցումը բխում է պետության անվտանգության եւ պետական շահի գերակայությունից, դրա համար պարզապես ժամանակ է պետք, որպեսզի մենք դառնում եւս մեկ անգամ համոզվենք։ Իսկ իշխանական երրորդ սրոկին ես այն կարծիքին չեմ, որ սահմանությունը փոխվել է, որպեսզի Սերժ Սարգսյանը երրորդ ժամկետով պաշտոնավարի։ Սահմանությունը փոխվել է շատ ավելի կարևոր հիմնավորումներով, որի մասին մենք խոսել ենք, Սերժ Սարգսյանի առաջադրման պահով։ Ելի եղել են տարբեր կարծիքներ, ես գտնում եմ, որ ապրիլի 18-ի դերությամբ Սերժ Սարգսյանի այստեղ ընտրվելը բխում է Հայաստանի Հանրապետության պետական շահից, քանի որ կրկնել եմ, հիմա էլ եմ կրկնում, այն ժամանակվա ռեալիաներով, իրականությամբ Հայաստանի Հանրապետական կուսակցությունը ստացել է ընդդրումներում քաղաքական մեծամասնություն, եւ ըստ պարլամենտական համակարգի սահմանության մենք պետք է որոշեինք ու մենք վստահում վարչապետի պաշտոնը։ Իսկ չեմ ավարտել, երեխեք, իսկ մենք մեր թիմում ավելի պատրաստված, ավելի իմաստուն, ավելի մարտահրավերներին դիմակայելու, ավելի լավ ազգային անվտանգությունը գիտակցելու եւ Արցախի շահը պաշտպանելու ավելի իմաստուն փորձառու գործիչ քան Սերժ Սարգսյանը չունենք։ Ուստի հարգանքով վերաբերելով հարգելի պարոն երկրորդ նախագահի կարծիքին, բնականաբար չենք իսկ այդ դիրքորոշումը, բայց մենք ունենք մեր կարծիքը, ինքն ունի իր կարծիքը, բայց սա չի նշանակում, որ շատ ու շատ այլ լայն հարցերի վերաբերյալ մենք չեն կարող համագործակցել։ Մենք համարում ենք, որ նիսկապես կոնսոլիդացնող լուրջ կենտրոն է այդ պետականովին դասել երկրորդ նախագահը։ Ուրեմն ես երեք այդ հարցի վերաբերյալ խոսել եմ, ասել եմ, մենք կոնսոլիդացվում ենք մեր գաղափարների շուրջ, մենք ունենք մեր քաղաքական օրակարգը, բոլոր այն գործիչները, ովքեր որ այդ քաղաքական օրակարգում կուկկիսեն մեր կարծիքը, մենք պատրաստ ենք միասնական պայքարել հանուն Հայաստանի Հանրապետության ամրապնդման։ Մեր պայքարը ոչ թե ընդդեմ Փաշինյանի է, ոչ թե ընդդեմ ինչ որ մեկի է, մեր պայքարը հանուն մեր գաղափարների իրականացման, որպեսզի Ա. երեկել եմ ասել, քրիստոնեական ու ազգային արժեքները չվտանգվեն, Բ. Արցախի շահը պաշտպանվի, Գ. ցեղասպանության միջազգային ճանաչման գործընթացը շարունակվի, եւ Ռուսաստանի Դաշնության հետ հապկում եւ Եվրասիական միությունում մեր դիրքերը ոչ թե թուլանան, այլ ուժեղանան, ինչպես նաեւ Եվրամիության հետ համաձայնագրի բոլոր կետերն իրականանան։
Վերադառնալով Ռոբերտ Քոչարյանի երեկվա հարցազրույցին, ելք խմբակցության պատգամավոր Էդմոն Մարուկյանը տարակուսանք է հայտնել, ինչ վենդետայի մասին է խոսքը, եթե Քոչարյանը հիմա ազատության մեջ է։ Պարոն Մարուկյան, երեկ տված հարցազրույցում Հայաստան երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանը նորից է խոսել այն մասին, որ իր դեմ վենդետա է իրականացվում, քանի որ այս անգամ Հայաստանում իշխանության են եկել մարդիկ, ովքեր 10 տարի առաջ պարտվել էին ընտրություններում։ Ես բնականաբար համաձայն չեմ, եւ ընդհանրապես եթե վենդետա բառի բացատրությունը մենք նայենք, այդտեղ խոսքը կարող է գնալ ընդհանրապես մի իրավիճակի մասին կամ մի ընթացակարգի մասին, որտեղ չկա ոչ օրենք, ոչ դատ, ոչ դատաստան, ոչ քննություն, ոչ փաստաբաններ, ոչ լրագրողներ եւ ոչ մի ինստիտուցիոնալ համակարգային մոտեցում։ Միջդեռ պարոն Քոչարյանի գործը քննվում է քրեական դատավարության օրենսգրքի շրջանակներում եւ նա ունի լավագույն փաստաբանները, նա ամբողջ օրը հարցազրույցներ է տալիս, նրա նկատմամբ կան արդեն երկու դատական ակտեր, մեկը մյուսին հակասող, այսինքն մեկով բավարարվել է նախաքննության մարմնի միջնորդությունը, մյուսով այլ որոշում է կայացվել, այսինքն այստեղ ես կարծում եմ իր շահերից չի բխում, որ ինքը ասի, որ կա վենդետա, որովհետև եթե լիներ վենդետա, ուրեմն որևէ ընդհացակարգ չէ լինի, վենդետան դա է նաև, որ մարդու նկատմամբ համասուդ են տեսնում եւ առանց որևէ ընթացակարգի, առանց որևէ բան հարցու փորձ անելու, հա, նրան դատապարտում են կամ ոչ թե դատապարտում են, այլ միանգամից պատժի են ենթարկում։ Սա է վենդետան։ Ես կարծում եմ այդ վենդետայի մասին խոսակցությունը ինքը հիշատակել էր այն, որ 10 տարի առաջ զանգվածային ըստ Ռոբերտ Քոչարյանի զանգվածային անկարգություններ հրահրած մարդիկ պատժվել էին այդ անկարգությունների համար, հիմա էլ ուզում են վրեժխնդիր լինի։ Գիտեք, դա ամենահեշտ ձևն է եւ ընդհանրապես քաղաքականության մեջ շատ հեշտ է, երբ որ մարդը քաղաքականության մեջ է կամ քաղաքական գործունեություն է իրականացրել, զբաղվել է, հենց ինչ որ բան է լինում, ասի, որ սա վենդետա է, սա իմ քաղաքական գործունեության հետ է կապված, սա քաղաքական հետապնդում է, դրա համար յուրաքանչյուր գործ պետք է իր առանձնահատկություններով դիտարկել, այսինքն միայն այն հանգամանքը, որ իշխանության եկել մարդիկ, ովքեր այն ժամանակ դատապարտվել են նշված քրեական գործերով, է աշխարհին հայտնի, որ այդ մարդիկ, որ դատապարտվել են, նրանք բոլորին հայտնի մեթոդներով այնպիսի դատավճիրներ են նրանց նկատմամբ կայացվել, որ բոլոր իրավապաշտպան կառույցները, միջազգային կառույցները բոլորն ասել են, որ սա քաղաքական հետապնդում է եւ քաղաքբանտարկյալն է, այսինքն սա նույնպես չի բխում իր շահերից շահարկելը, որովհետեւ վերջին հաշվով որ նայենք, թե մարտի 1-ի գործով դատապարտվածների հետ վերջում ինչ ա եղել, բոլորը քաղաքական դրդապատճառներով ազատ են արձակվել, իսկ ո՞նա քաղաքական դրդապատճառները, համաներումներ են կիրառվել, հա, տարբեր մեթոդներ են կիրառվել, որ այդ մարտիկ իրենց պատիժը չկրեն մինչև վերջ, ինչու՞, որովհետեւ եղել է միջազգային եւ այստեղ Հայաստանում հանրային ճնշում։ Ինչ է եղել այդ ճնշում, որտեղ այդ մարդիկ եղել են քաղաքբանտարկյալներ։ Հիմա օրինակ բերել քաղաքբանտարկյալներին այն ժամանակվա ու ասել, որ այ այն ժամանակ, որ այդ մարդիկ էին այդ նույն քաղաքբանտարկյալները, հիմա իրանք եկել են իշխանության, ուրեմն վրեժխնդիր են լինում, դա էլ չի բխում իր շահերից, ես կարծում եմ, եւ սխալ գծի մեջ է պարոն Քոչարյանը, շահարկելով այն դեպքերը, որ եղել է, եւ շահարկելով իր կարգավիճակը այդ ժամանակաշրջանում։ Հանրապետականի խոսնակ Էդուարդ Շարմազանովն այսօր նաև ինքն է վերլուծել իշխանապողության պատճառները։ Պարզվում է, ժողովրդական դժգոհության մեծ ալիքը ոչ թե Սերժ Սարգսյանի պաշտոնավարման 10 տարիներից էր, ոչ թե նրա որոշումից հիմա այլ որպես վարչապետ երկրի ղեկավարում պահել, այլ ուղղակի ցույցերի օրերին իրենք լուր էին, չէին միջամտում եւ Փաշինյանը հաջողեց։ Ամենի ժամանակը ցույց տա իմ խորին համոզմամբ եւ ապրիլի 17-ին մենք մեր սխալները այլ տեղ են եղել։ Միգուցե ամսի առանց 17-ից հետո 17-ին իմ կարծիքով ճիշտ էր, որ այս խորհրդարանը ընտրեց Սերժ Սարգսյանը։ Եղափոխություն չի եղել, եղել է իշխանապողություն։ Մեր համար թիմ մեկ պատճառն այն է, որ մենք ընդունեցին կրավարական կեսվածք, իսկ քաղաքական փոքրամասնությունը իր համախոհներով ակտիվ փոքրամասնության կեսվածք ընդունեց եւ շանտաժով Հայաստանում իշխանություն փոխեց։ Ես կրկնում եմ, որ Փաշինյանը դարել է վարչապետ իմ խորին համոզմամբ շանտաժի եւ սպառնալիքի ալիքի տակ։ Ընդդիմությունը Քոչարյանի թե հանրապետական։ Պատգամավորներիում հանդեպ կան շատ մտահոգություններ, կան շարժ լուրջ մտահոգություններ եւ 3 ամիսը բավարար է, որպեսզի ես, երբ որ այն դահլիճում Փաշինյանին ասացի, որ դուք չհամոզեցիք, եւս մեկ անգամ համոզվեմ, որ ես ճիշտ էի, իրանք ոչ։ Ես որը ոչ միայն թռիչքային զարգացում չեմ տեսնում, ես տեսնում եմ ռեպրեսիա խոսքի ազատության,
ռեպրեսիա արդարադատության, ռեպրեսիա բազմագարտության եւ պետական շահի նկատմամբ։ Այլ թեմաներ, այսօր ժամը 18-ին ավարտվելու է Երևանի ավականու արտահերտ ընտրությունների տեխնացուների առաջադրումը, վերջնաժամկետից ժամեր առաջ, սակայն կենտրոնական ընտրական հանձնաժողով նախընտրական ցուցակ ներկայացրել է միայն հանրությանը ոչ շատ հայտնի ռեֆորմիստների կուսակցությունը, քաղաքապետի տեխնացուն կինոռեժիսոր Արտակ Ավետյանն է։ Ընտրապայքար մտնելու մասին հայտարարել են եւս մեկ տասնյակ ուժեր՝ Նիկոլ Փաշինյանի քաղաքացիական պայմանագիր կուսակցության տեխնացուն դերասան Հայկ Մարությանն է, ցուցակում ընդգրկված են մի շարք ակտիվիստներ։ Ելք Դաշինքի անդամներ Լուսավոր Հայաստան եւ Հանրապետություն կուսակցությունները ձևավորել են նոր Լույս անվանումով Դաշինքը արդարադատության նախարար Արտակ Զեյնալյանի գլխավորությամբ։ Լույսի ցուցակում են արդեն լուծարված ավականո անդամներ Դավիթ Խաժակյանը, Անահիտ Բախշյանը։ Ժառանգության քաղաքապետի տեխնացուն Ռաֆի Հովանիսյանն է, կուսակցության նախընտրական ցուցակում են Արմեն Մարտիրոսյանը, Հովսեփ Խուշուդյանը։ Զարուհի Փոստանջյանը նույնպես հայտարարել է առաջադրվելու մասին, գլխավորելով Երկիր Ծիրանի ցուցակը։ Ընտրություններին մասնակցելու է Երևանի հանրություն անվանումով Դաշինքը, որի տեխնացուն ճարտարապետ Անահիտ Թարխանյանն է։ Բարգավաճ Հայաստանի տեխնացուն Նաիրա Զոհրաբյանն է, ցուցակի երկրորդ համարը հեռուստամեկնաբան Պետրոս Խազարյանն է։ Քաղաքապետի տեխնացու է առաջադրվել նաև Ծառուկյան Դաշինքի պատգամավոր Արարատ Զուրաբյանը, բայց ՀՀՇ-ի ցուցակով։ Օրինաց երկրի տեխնացուն Մհեր Շահգելդյանն է, դաշնակցությունը քաղաքապետի պաշտոնում առաջադրելու է նախկին պատգամավոր Միքայել Մանուկյանին։ Ընտրություններին մասնակցելու է նաև ժողովրդավարական ուղի կուսակցությունը Մանուել Գասպարյանի գլխավորությամբ։ Քվեարկությունը սեպտեմբերի 23-ին է, ընտրություններն արտահերթ են, քարոզարշավը կարճ կտևի 12 օր։ Սերժ Սարգսյանի եղբոր Սաշիկ Սարգսյանի որդի Հայկին առաջադրված մեղադրանքը վերահսկող դատախազը հաստատել է եւ գործն ուղարկել դատարան։ 33-ամյա Հայկ Սարգսյանը մեղադրվում է սպանության փորձի համար, նա կալանավորված է, դեպքը տեղի է ունեցել ավելի քան 10 տարի առաջ, այն ժամանակ իրավապահները գործը կարճել են, հետագայում սակայն իշխանապահությունից հետո Հայկ Սարգսյանը հայտնվեց անազատության մեջ։ Սաշիկ Սարգսյանի մյուս որդին Նարեկը իրավապահների կողմից հետախուզվում է աղմկահարույց մի քանի գործերով։ Հետախուզվում է նաև Սերժ Սարգսյանի մյուս եղբայրը Լյովա Սարգսյանը, ապօրինի հարստացման հոդվածով նրա տանը իրավապահները գտել են միլիոնավոր դոլարների ավանդի պայմանագրեր։ Նորից խորհրդարան տեղափոխվենք, գործադիրի հրավիրած արտահերթ նիստի օրակարգում Սևանից լրացուցիչ ջրարի հարցներ, վարչապետ Փաշինյանն իր կառավարության ամենածանր հարցերից էր որակել սա։ Նիստը 3 ուղեկցվում էր Բաղրամյան փողոցում բողոքի ցույցով, մեծամասնություն հանրապետականները չնայած քննադատությանը այսօր նաև երկրորդ ընթերցմամբ են կողմ քվեարկել։ Միջազգային լրահոսից ռուսաստանցի ինդիմադիր գործիչ Ալեքսեյ Նավալնին 30 օր անցկացնելու է անազատության մեջ, սեպտեմբերի 9-ին նրա հայտարարած բողոքի երթի ճակատագիրը հայտնի չէ Մոսկվայում եւ Ռուսաստանի մի շարք այլ քաղաքներում, այդ օրը Նավալնին ծրագրել է ակցիաներ ընդդեմ կենսաթոշակի անցնելու տարիքի բարձրացման։ Ռուսաստանի իշխանությունները կենսաթոշակային բարեփոխումներ են նախաձեռնել, տղամարդիկ պետք է թոշակի անցնեն 65 տարեկանում, ներկայիս 60-ի փոխարեն կանայք 63 տարեկանում, 8 տարով ավելի ուշ, քան հիմա է։ Այս որոշումը բողոքի մեծ ալիք է բարձրացրել եւ մամուլը ենթադրում է, որ իշխանությունները մտահոգված են, որ Նավալնու սեպտեմբերի 9-ի հայտարարած հավաքը կարող է չափազանց մարդաշատ լինել։ Ստեղծված վիճակին այսօր Վլադիմիր Պուտինն է անդրադառնալու։ Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինը այսօր հատուկ ուղերձով դիմելու է ռուսաստանցիներին, բացատրելու է կառավարության վերջին ամիսներին մեծ աղմուկ եւ բողոքի ալիք առաջացրած կենսաթոշակային բարեփոխումների մասին օրինագիծը։ Մինչ այդ Վլադիմիր Պուտինը ռուսաստանցիներին դիմել էր նման ձևաչափով միայն տարբեր դժբախտությունների կամ մահաբեկչությունների հետ կապված իրադարձությունների առիթներով, օրինակ Նորդոստ թատերական կենտրոնի մահաբեկչության ժամանակ, կամ երբ մահացել էր Ռուսաստանի առաջին նախագահ Բորիս Յելցինը։ Պուտինի կենսաթոշակային ուղերձն այսօր կարծակվի կեսօրին։
Հիշեցնեմ, Ռուսաստանի կառավարությունը հայտարարել է, որ մտադիր է բարձրացնել կենսաթոշակի անցնելու տարիքը 8 տարով կանանց համար։ Այսօր կանայք Ռուսաստանում թոշակի են անցնում 55 տարեկանում։ Բարեփոխումների արդյունքում նրանք պետք է թոշակի անցնեն 63 տարեկանում։ Տղամարդիկ թոշակի են անցնում այսօր 60 տարեկանում, իսկ բարեփոխումների հետևանքով պետք է անցնեն 65 տարեկանում։ Այս բարեփոխումները մեծ բողոքի ալիք են բարձրացրել։ Տարբեր քաղաքներում անցել են բողոքի միջոցառումներ։ Ռեֆորմին դեմ է կոմունիստական կուսակցությունը եւ բարբերաբար այս մասին հայտարարություններ է անում տարբեր հարթակներից եւ տարբեր բողոքի միջոցառումներ կազմակերպում։ Իսկ սեպտեմբերի 9-ին Մոսկվայում բողոքի երթ է կազմակերպելու ընդդիմադիր Ալեքսեյ Նավալնին, ով այսօր հերթական անգամ անազատության մեջ է։ Ռեկորդային անկում է ապրել այս ամենի արդյունքում նաեւ Պուտինի վարկանիշը։ Պուտինի մամուլի քարտուղար Դմիտրի Պեսկովը, սակայն, երեկ հայտարարել է, թե Պուտինի ուղերձը կապ չունի նրա վարկանիշի անկման հետ։ Պարզապես թեման է չափազանց կարևոր։ Հունիսին Պուտինը, հիշեցնեմ, հայտարարել էր, որ ներկայացված բարեփոխումներն իրեն դուր չեն գալիս։ Ռուսաստանցի փորձագետները կանխատեսում են, որ Ռուսաստանի նախագահն այսօր կամ կչեղարկի կենսաթոշակային օրինագիծը, կամ որոշ փոփոխություններ կառաջարկի, ցույց տալու համար, որ մտածում է բնակչության մասին։ Հավելեմ նաև, որ տևական ժամանակ հրապարակային և ոչ մի միջոցառմանը ներկա չի եղել Ռուսաստանի վարչապետ Դմիտրի Մեդվեդևը։ Փորձագետները չեն բացառում, որ Պուտինը կարող է նույնիսկ Մեդվեդևին պաշտոնանկանել բարեփոխումներից դժգոհող ռուսաստանցիներին հանգստացնելու համար։ Հայաստանում նախագահական ընտրությունների են պատրաստվում, հարևան երկրում եւս կառավարման խորհրդարանական մոդել է, բայց ի տարբերություն Հայաստանի, այնտեղ նախագահն ընտրվում է ոչ թե խորհրդարանի կողմից, այլ ժողովրդական ուղիղ քվեարկությամբ։ Դեռ 2 ամիս կա, բայց Վրաստանում արդեն նախընտրական թեժգրքեր են։ Հոկտեմբերի 28-ին Վրաստանում կայանալիք նախագահական ընտրություններից ուղիղ 2 ամիս առաջ ընդդիմությունը հայտարարում է նախապատրաստվող համատարած կեղծիքների մասին։ Այս մասին երկուշաբթի երեկոյան Թբիլիսիում կայացած մամուլի ասուլիսի ժամանակ հայտարարեց ընդդիմադիր ազգային միացյալ շարժման ղեկավարներից Լևան Բեժաշվիլին, պնդելով, որ վերջին մի քանի օրերին իշխող վրացական իրազանք կուսակցությունն անում է ամեն ինչ ընտրական հանձնաժողովների նկատմամբ լիակատար վերահսկողություն սահմանելու համար։ Վրացական երազանքի աննախադեպ ցածր վարկանիշի պայմաններում ընտրական հանձնաժողովները բացահայտ կերպով համագործակցում են իշխող կուսակցության նախընտրական շտաբերի հետ։ Այս ամենը կենտրոնական ընտրական հանձնաժողովի հանդեպ վստահության լիակատար կորստի մասին է վկայում։ Հայտարարում էր ընդդիմադիր գործիչը, որպես հասվածի ապացույց լրագրողներին ներկայացնելով մի գաղտնալսում, որում ըստ Բեժաշվիլի վրացական երազանքի Թբիլիսյան նախընտրական շտաբերից մեկի ղեկավարի և Կրծանիսի շրջանի ընտրական հանձնաժողովի նախագահի զրույցներ։ Զրույցի մասնակիցները խոսում էին ընտրական հանձնաժողովների անկուսակցականների համար նախատեսված տեղերը վրացական երազանքի կողմնակիցներով համալրելու մասին, պարբերաբար ինչ-որ ցուցակներ հիշատակելով։ Այս ամենն ըստ ընդդիմության բավարար առիթ է կենտրոնական ընտրական հանձնաժողովի նախագահ Թամար Ժվանյայի հրաժարականը պահանջելու համար։ Իշխող վրացական երազանքի ներկայացուցիչները, սակայն, համոզված են սկանդալային այս բացահայտումներով, ընդդիմությունը փորձում է արդարացնել առաջիկա պարտությունը։ Մեր իշխանության օրոք անցկացված բոլոր ընտրություններից հետո միջազգային հանրությունը հայտարարել է, որ դրանք համապատասխանում էին եվրոպական չափանիշներին, իսկ ընդդիմությունը նախորդ ընտրությունների ժամանակ ևս նման բացահայտումներով էր հանդես գալիս։ Նրանք այս կերպ փորձում են բացատրել, թե ինչու պարտվեցին, նշում էր վրացական երազանք կուսակցության խորհրդարանական խմբակցության անդամ Դավիթ Սկիտիշվիլին։ Այս հարցման այսքանը կհանդիպենք ժամը 15:00-ին։